որոնք են Սևանալճի ցաղկման հիմնական պատճառները։ Դեռ խորհրդային տարիներին ընդունված մի շարք որոշումներ ԵԱՊ-ից վնասել են Հայաստանի կապուտակ գեղեցկուհու էկոլոգիական վիճակը։ Ամեն տարի Սևանալճում նկատվող կապտականաճ ջրիմուռների ակտիվացման պատճառով լիճը փոխում է գույնը, ներկվելով կանաչավուն երանգով։ Տասնամյակներով կուտակված ու ցակած խնդիրների լուծման համար Հայաստանի կառավարության կողմից ձեռնարկվում են անհրաժեշտ բոլոր միջոցառումները անդառնալի հետևանքներից խուսափելու համար։ Սակայն ի վերջո, որոնք են Սևանալճի ցաղկման հիմնական պատճառները եւ որքանով է խնդրի լուծումը կախված յուրաքանչյուրից ես։ Սևանալճում կապտականաճ ջրիմուռների ակտիվացման հիմնական պատճառներն են Սևանալճի ցածր մակարդակը։ Լճի մակարդակը դեռևս չի հասել այն նիշին, որի դեպքում կառաջանա ջրի կայուն սառը շերտ, ինչը կնպաստի լճի էկոլոգիական վիճակի կայունացմանը։ Ջրի մակարդակի բարձրացմանը զուգահեռ լճի ափամերձ անտառաշերտից օրգանական նյութեր են մուտք գործում Սևան։ Դրանց հոսքը կանխելու նպատակով շրջակա միջավայրի նախարարությունը վերջին 2 տարում իրականացնում է լճի ափամերձ անտառաշերտի մաքրման աննախադեպ աշխատանքներ։ Լճի էկոհամակարգը վերափոխվում է նաև կլիմայի փոփոխությունների ու գլոբալ տաքացման հետևանքով։ Կապտականաճ ջրիմուռների ակտիվացման հիմնական պատճառներից են լիճ թափվող կոյուղաջրերը, որոնցում առկա նյութերը ջրիմուռների համար կենսական նշանակություն ունեն։ Դրանց զուգահեռ լիճ են թափվում նաև գյուղատնտեսական և անասնապահական գործունեության արդյունքում առաջացող ֆեկալ կենցաղային հոսքաջրերը։ Այս ամենին կարելի է ավելացնել ապօրինի ձկնորսությունն ու լճու մախպի քանակը, որը գոյանում է ամպույտ վերաբերմունքի ու լճի նկատմամբ փոխադարության պակասի արդյունքում։ Թափոնների պատճառով լճի հատակին կուտակվում են մեծ քանակությամբ պլաստիկ նյութեր, որոնք ծանրաբեռնում են լճի առանց այդ էլ խաթարված էկոհամակարգը։